ասում են մի 7-8 միլիոններ էլ ֆինանսների նախարարությունն է բարգեվաճառներին հետվել մամուլն է գրել ուզում ենք իմանալ ինչքան է հատկացվել բարգեվաճառներին անձամբ դուք ինչքան եք ստացել այո դուք մի փոքր եղել է պարոն Ջանջուղեզյան եթե կարելի է մի քիչ հետ որ ես եկեք պայմանավորվենք որ 5 րոպեից ավել չի տվել դու սկսենք հայց էլի մի քիչ ներկել ես մի րոպե էլ թույլ տվեք շունչս տեղը գա եղել է այդպիսի բան որ դուք ֆինանսների նախարարությունից ինչ որ տեղեկատվություն ուզենաք ստանալ եւ չստանաք չեք հիշի հանաբար չէ սա էլ դրան շարքում է անհոգ եղեք այսինքն ձեր տված բոլոր հարցերի պատասխանները դուք ստանալու եք հիմա պարգևավճարները ինչու է այսպիսի սենց լայն կնարկման առարկա դարձել այդ հարցի մյուս կողմնա բայց ինչա բովանդակությունը մոտարապես 20 տարի 1998 թվականից սկսած դեռևս ֆինանսների նախարարության սկզբից հետո ֆինանսների նախարարության աշխատակազմի համար պարգևատրման տողը նախատեսված եղել օրենքով մի անգամ դուք առիթ եղել լավ որ նայեք այդ տողին թե ոչ ոչ մեկը չի նայել ոչ մեկը չի նայել այսինքն շատ լավ չէ հիմա էլ նույնիսկ հիմա էլ պարոն Ջանջուղեզյան նախկինում ինչ որ արել է իշխանությունը հիմա չենք ուզում որ նույնն անի հիմա է ասում դրա դա է ասում դի պատճառը ներողություն ներողություն այդ նախկինի ու ներկայի հետ կապված բազմից սարի թվելա եւ ես իմ պատկերացումները ներկայացնում եմ եթե կարիք կա նորից կարողան հարադառնալ դրան բայց հիմա այդ չի չէ հարցը նախկինի ու ներկայի հարց չի չէ հիմա եք տեսել նորից եմ ասում շատ նորմալ է եթե գոնե հիմա տեսել ենք այսինքն եթե հիմա նայել ենք որ կա պարգևատրման համար նախատեսված առանձին տող եւ այդ պարգևատրումը որոշակի տրամաբանությամբ բաշխվել է հիմա այդ տրամաբանության մեջ եթե դուք ին բարեկամներին եք փնտրում ապա պետք է շատ երկար փնտրեք որտեվ բոլորը ֆինանսների նախարարությունում աշխատակիցները կարող եք դասակարգել որպես ին բարեկամներ գիտեք որ թվից եմ աշխատում գիտեք այդ դրան հիմա գալիս են հիմա դրան գալիս են գիտեք չէ որ թվականից եմ աշխատում այդ նախարարությունը այո եւ ոչ բարեկամ չկա ֆինանսների նախարարությունում թե ներկա աշխատակիցների թե նախկին աշխատակիցների թե նույնիսկ նրանց ովքեր որ նույնիսկ ֆիզիկապես արդեն այլևս մեր հետ չեն այդ տեսակետից բոլորը բարեկամներ են հիմա ուշադրություն դարձրեք խնդրում եմ մի հանգամանքի վրա որ դեկտեմբերը առանձնահատուկ է տարբերություն մնացած ամիսների առնվազն գոնե մի գործոնով պայմանավորված դա այնա որ դեկտեմբերին երկու աշխատավարձ է վճարվում մեկը նոյեմբեր ամսվա աշխատավարձն է, մյուսը դեկտեմբեր ամսվա աշխատավարձն է։ Երկրորդ գործոնը, որով առանձնահատուկ է դառնում դեկտեմբերը, հետևյալն է։ Կա օրենքով նախատեսված դրույթ, ըստ որի 13-րդ ձեր ասած աշխատավարձը եւ դրանից բացի օրենքով նաեւ կա նախատեսված դրույթ, որի համաձայն տնտեսված միջոցները աշխատավարձի ֆոնդի կարող են օգտագործվել պարգևավճարներ վճարելու համար։ Այս բոլորին համոզված եմ, որ միրապե թույլ տվեք դրան, թույլ տվեք այդ աշխատավարձերը։ Ընդհանրապես թույլ տվեք տրամվանցը շարունակեմ, կարող է հարցերի մի մասը ավելի արագ դուրս գա, էլի։ Արագ պատասխանեք այս հարցին։ Կոռուպցիոն ռիսկ կարնակում է, որ դուք պարգևավճար եք։ Տեսեք, ինձ արդեն նկատի, եթե դուք չեք շտապում, ես որ հետո դուրս գամ, խոստանում եմ ձեր բոլոր հարցերին պատասխանել։ Ես խոստանում եմ ձեր, ասում եմ բոլորն են իմ բարեկամները, բայց եթե ազգական նկատն է, ես չունեմ ազգական ֆինանսների նախարարությունում աշխատող։ Ինչ մասին է խոսքը։ Ինձ արդեն նկատողություն են անում։ Ինչքան գումար եք հատկացրել։ Ինչքան գումար եք հատկացրել եւ ինչ-որսի չափով եք տվել։ Այդ բոլորի հնա համամասնորեն աճել, այսինքն առաջատար կրտսեր մասնագետից սկսած մինչև նախարար բոլորինը համամասնորեն աճել։ Եթե գրաֆիկով իրան տեսնեք, ես կարծում եմ այդ արդյունքը։ Ինքները ձեզ բարգեվատրել են։ Ինքներս ինքս ինձ չէ, դա կոչվում է գործատուն, գործատուի կողմից։ Այսինքն իմ, եթե ինն է կոնկրետ ձեզ հետաքրքրում, ապա իմ վաստակած աշխատավարձը 2017 թվի հետ համատած աճել է մոտարապես 10%։ Եթե համարում եք ամբողջը իրար հետ, աշխատանքի վարձատրությունը աճել է մոտարապես 10%։ Ինչքան է եղել։ Եթե դուք համարում եք, դուք գիտեք, մի հատ էսի կայք կա, ոչ մա ethics.am։ Հայտարարները բոլորը տեղ դրված են եւ իմը նույնպես։ Կարող եք վերցնել եւ նայել 10%-ով մոտարապես աճել է։ Իմ վարձատրության չափը 10%-ով աճել է եւ ես կարծում եմ կարող անհամեստ անչում, որ իմ պատասխանատվությունը նույնպես առնվազն 10%-ով նախորդ տարվա համատարած աճել է։